Ողջույն սիրելի բարեկամներ, ես Մայիս Կարիբյանն եմ, նորից եթերում ենք Connect Forever-ի իր հերթական հաղորդումներից մեկը եւ այսօր շտապում եմ նորից ներկայացնել իմ հյուրին մի հետաքրքիր անձնավորություն, որին տարիներ առաջ ես ծանոթացա եւ շատ ուրախ եմ, որ մեր հարաբերությունները ավելի մտերմանում են, որ մենք կարողանում ենք տարբեր հարցերում միաբան օգտակար լինենք միմյանց եւ իրոք ծառայենք մեր Աստծուն։ Այսօրվա հաղորդումը նորից լինելու է մեր այս 4 կետերի հավատք, ընտանիք, առողջություն եւ ֆինանսներ, բայց ավելի շատ ընդհանուր general հարցերի շուրջ ենք այսօր զրուցելու եւ ուզում եմ ձեզ ներկայացնել այսօրվա հյուրին Արտավազդ Թադևոսյանին։ Ողջույն Արտավազդ, ո՞նց ես։ Ողջույն Մայիս։ Լավ, փառքասու։ Նախ առաջին ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ իմ հրավերը չմերժեցիր եւ քո մասնակցությունն ես բերում այսօրվա ծրագրին։ Եվ ես հավատում եմ այսօրվա ծրագրից շատերը կօրհնվեն եւ այն խորհուրդները, որ իրար հետ կկիսվեն քո օգնությամբ, շատերի կյանքում մեծ արդյունքներ կբերի։ Ես եմ շնորհակալ Մայիս ջան հրավերի համար եւ հյուրընկալելու համար։ Ինձ համար օրհնություն է լինել քո ընկերը, ծառայել քեզ հետ միասին մեր բրգչին եւ նաեւ այսօր կիսվել մի թեմայի շուրջ, որ կա իմ սրտում։ Շատ լավ։ Եվ մեծ պատիվ է։ Շատ լավ։ Շատ ուրախ եմ Արտավազդ։ Սիրելի բարեկամներ, մի փոքր ուզում եմ Արտավազդին ավելի մոտիկից ձեզ ծանոթացնել։ Արտավազդը հովիվն է տարիներ շարունակ Վերնատուն եկեղեցու եւ ինքը նաեւ իրեն ճանաչում են եւ շատերը իրեն գիտեն որպես մեր շատ լավ հոգեվոր եղբայր նոդար եղբոր տղան, որը քո հայրն էլ նույնպես տարիներ ծառայում է Տիրոջը եւ ես հավատում եմ, որ ինքը եղել է քո վառ օրինակներից մեկը քո հավատքի մեջ։ Այո, իհարկե։ Բնականաբար հոգեվոր մարդը կարող է շատ օրինակներ ունենա իր կյանքում, ումից կարող է սովորել, քաջալերվել, բայց ինձ համար առաջին հերթին դա իմ հայրն է, որ տարիներ շարունակ ծառայել եւ ծառայում է Աստծուն, որպես եկեղեցու հովիվ, եւ դուք ասացիք Վերնատուն եկեղեցու հովիվը, իրականում մեր եկեղեցու ավագ հովիվը իմ հայրն է, Նոդար Թադևոսյանը, եւ մենք ունենք մի քանի հովիվներ եւ ես այդ հովիվներից մեկն եմ։ Շատ լավ, շատ լավ։ Ուրեմն Արտավազդ, մենք այս շոուի ընթացքում ունենք հարցեր, որոնք իրար հետ ենք պատրաստվել եւ շոուի ընթացքում նաեւ հարցեր են լինում, որ մեր հետևողների կողմից են գալի եւ քո օգնությամբ փորձենք այսօրվա հարցերի հետ բաժնեկցել միմյանց հետ եւ դու քո կյանքի փորձով եւ քո խորհուրդներով օգտակար լինես մեր հետևողներին։ Սիրով, որքան որ կարող եմ։ Շատ լավ։ Մի փոքր քո մասին ասա, քանի տարի է հավատքի մեջ ես, ի՞նչը պատճառը եղավ, որ դու եկար հավատքի, երևի հայրիկդ էր, թե ուրիշ պատճառ էր։ Իրականությունն այն է, որ հոգեվոր ընտանիքում եմ ես ծնվել եւ մեծացել, ծնվել եմ 1972 թվականին, 34 տարեկան, եւ մանուկ հասակից ճանաչել եմ Աստծուն, սիրել եմ Աստծուն, կարդալ Սուրբ Գիրք, աղոթել եղել է մեր ամենօրյա առօրյան ընթացքը, բայց պատանեկան հասակում, ինչպես որ շատերի կյանքում է դա լինում, իմ կյանքում էլ այդպես եղավ, թողեցի հավատքը, կարելի այդպես ասել, թողեցի, թեև շարունակում ենք եկեղեցի մասնակցել, բայց հեռացա Աստծուց, սիրելով աշխարհը եւ ընկնելով որոշ մեղքերի մեջ, բայց փառք Տիրոջ, որ Աստված ողորմություն ունեցավ եւ 16 տարեկան հասակում նորից հետ կանչեց, ընդունեց ինձ այո որպես իր զավակը, ներելով իմ բազում մեղքերը եւ դա եղավ կարելի ասել հավատքի իմ բեկումնային ընթացքը, որ Աստված ինձ ընդունելով նաեւ օրհնեց որպեսզի ծառայեմ իրեն։ Ինչ հետաքրքիր է եւ սիրեցի քո խոսքը, որ ասացիր Աստված հետ ընդունեց եւ այո, ես հավատում եմ Աստված միշտ պատրաստ է, երբ որ մենք դեպի ետ գնանք, թեկուզ որ սխալվենք, Աստված միշտ իր դռները բաց է, բայց ցավոք սրտի մարդիկ կան, որ երբեք հետ չեն գնում։ Այո, շատ ավելի լավ է, որ Աստծուց չհեռանանք, բայց եթե հեռանում ենք նույնիսկ, Աստված շատ լավ սիրտ ունի։ Ինքը երբեք մարդկորեն մարդու նման չի մտածում։ Անալագ որդօրինակը շատ հետաքրքիր օրինակ է մեզ համար, որ որքան վատ կյանքով
ապրեց անառակ որդին եւ ինչպիսի վատ դիրք ունեցավ իր հոր նկատմամբ, բայց հայրը ինքը հայր է եւ ինքը իր հայրական սրտով կարողացավ ընդունել որդուն, եւ մեծ ուրախությամբ։ Այո, որը անառակ էր համարվում միգուցե շատերի կողմից, բայց միևնույնն է, հոր կողմից որդի էր համարվում։ Այո, շատ լավ։ Առաջի հարցը որ այսպիսին է։ Շատերը ունեն կոչ Աստծո կողմից, ես հավատում եմ։ Եվ քո կարծիքով ինչպես բացահայտել քո կանչը, քո կոչը իր դաշտի մեջ եւ ինչպես փորձել հասկանալ թե որն է դա։ Շատ հետաքրքիր եւ շատ լավ հարց է, Մայիս ջան։ Միանգամից կուզենամ ասել, որ ըստ իս գոյություն չունի միանշանակ պատասխան այս հարցին։ Դա կարող է տարբեր կերպերով լինել։ Պարզապես կասեմ, կկիսվեմ ձեզ հետ այն, ինչ որ միգուցե ինձ հետ է կատարվել եւ այն ինչպես ես եմ հասկանում։ Իրականում ես այսպես եմ հավատում, որ ոչ թե շատերը, այլ բոլորը ունեն կանչվածություն Աստծո կողմից որևէ գործի եւ ծառայության համար։ Նա որ ծնվում է մեծ փոքր կապ չունի, ճիշտ է։ Գոյություն ունի ժամանակ, կարծում եմ։ Բնականաբար ծառայությունը շատ կարևոր է Աստծո համար եւ Աստված երբեք ծառայություն չի վստահի այն մարդուն, որ դեռևս այո կարիք ունի հոգեվորապես աճելու, որևէ հասակ ունենալու կամ որևէ հարցեր հաղթահարի իր կյանքում, որպեսզի նա կարողանա կրի այդ կանչը Աստծո կողմից եւ ծառայի Տիրոջը։ Բոլորի համար Աստված ունի պատրաստած որևէ ծառայություն եւ Աստված տարբեր կերպերով դա կարող է հայտնել, ինչպես որ Աստծո խոսքն է տարբեր կերպերով հասնում մեզ, այնպես է նաեւ այս կանչվածության իմացությունը տարբեր կերպերով կարող ենք մենք լսել Աստծուց։ Դա կարող է լինել անձնական փոխհարաբերության ժամանակ, երբ որ Աստված խոսի մեր սրտի հետ, կարող ենք դա ասել ներքին ձայնով, բայց վստահ դա Սուրբ Հոգին է, որ խոսում է մեզ հետ, մեր սրտի հետ։ Կարող է դա լինել պարզապես Սուրբ Գիրք ընթերցանության ընթացքում, երբ որ մենք կարդում ենք ու հասկանում ենք, որ Աստված որևէ ուղղվածությամբ մեզ կանչում է, որ ծառայենք իրեն, եւ մենք սկսում ենք գնալ այդ ուղղվածությամբ եւ հասկանում ենք, որ սա ոչ թե 1-2 անգամ էր, այլ շարունակաբար Աստված առաջնորդում է, այո։ Քո մոտ ինչպես եղավ։ Ինձ մոտ ծառայությունները տարբեր են եւ տարբեր ծառայություններ ես կատարել եմ եւ այսօր էլ կատարում եմ, բայց իմ կանչվածությունը ես հավատում եմ դա հովվական ծառայությունն է եւ ավետարանի քարոզչությունը։ Դա եղավ այնպես, որ իմ եկեղեցին վստահեց ինձ ծառայություն եւ թեև ես մանուկ հասակից կարծում էի, որ իմ կոչումը կլինի հովվությունը եւ քարոզչությունը, բայց բնականաբար գալիս է մի ժամանակ, որ արդեն Աստված ինքը պետք է հայտնի եւ հաստատի այդ կոչումը։ Այո։ Եվ եղավ այնպես, որ եկեղեցին վստահեց ինձ խոսք բաժնեկցել փոքրիկ խմբում, ես հիշում եմ ինչպես էի պատրաստվում օրեր շարունակ եւ շատ դժվարությամբ կարողացա փոխանցել այդ խոսքը մատուցել ժողովրդին, փոքրիկ խումբ էր, անգամ հիշում եմ թե ինչ թեմա եմ խոսել, ինչպես աղոթենք կամ ինչ հարցերի համար աղոթել եւ շատ հետաքրքիր թեմա էր, բայց երկար պատրաստվեցի, բայց ընդամենը 5-10 րոպեում վերջացրեցի ամբողջ պատգամը։ Իսկ հովվական ծառայությունը շատ հետաքրքիր կերպով է եղել։ 2001 թվականին ամուսնացանք ես եւ Անետան եւ մեկնեցինք Ուկրաինա սովորելու Աստվածաշնչյան դպրոցում, որի ընթացքում մեզ հրավիրեցին մեկ ուրիշ քաղաք հովվության ծառայություն կատարելու, հայկական փոքրիկ խումբ կար այնտեղ եւ մենք աղոթեցինք ու զգացինք, որ Աստված առաջնորդում է մեզ գնալու։ Դպրոց ավարտելուց հետո գնացինք Ուկրաինա, Ուկրաինայի մայրաքաղաք Կիև քաղաքը եւ այնտեղ կային հայեր, որ սիրում էին Աստծուն, հետևում էին Աստծուն, բայց չունեին առաջնորդ։ Եվ մենք մի քանի ամիսներ ծառայեցինք իրենց որքան որ կարող ենք եւ դա բավականին դժվար ընթացք էր, այո, հովվական ծառայության այո սկիզբն էր։ Բավականին դժվար ընթացք էր, որովհետեւ շատ երիտասարդ էինք, անփորձ, բոլոր հարազատներից հեռու այն մարդը, որ քիչ առաջ ես ասացի, իմ հայրը եղել է իմ օրինակը ծառայության մեջ եւ շատ հարցերում ինձանից հեռու էր այդ ժամանակ գտնում Երևանում, ես Կիևում, բայց Աստված շատ հիանալի կերպով գործածեց մեզ եւ ամենակարևորը շատ հարցեր խոսեց Աստված մեզ հետ, որը եղավ հիմք մեր ծառայության համար։ Բայց ամենակարևորը սա է, կարծում եմ, որ մենք յուրաքանչյուր պարագայում եւ առավել եւս ծառայության մեջ վստահենք Աստծուն։ Այո, այո։ Հասկանանք, որ եթե Աստված է առաջնորդում մեզ,
ուրեմն ինքը մեզ հետ է գալու։ Եվ եթե ինքը մեզ հետ է գալու, այո, իհարկե, եթե ինքը մեզ հետ է գալի, եթե Աստված մեզ հետ է, ով կարող է մեզ հակառակ լինել։ Այո, շատ լավ։ Արտավազդ, հարցեր նորից կան, մենք անպայման կվերադառնանք, բայց մի փոքր գովազդ պիտի ունենանք, այնպես որ սիրելի բարեկամներ, հետևեք մեր ծրագրերին, մենք մի փոքր գովազդից հետո կշարունակենք մեր հարցազրույցը։ Մնացեք մեզ հետ։ Սիրելի բարեկամներ, մի փոքր գովազդից հետո մենք շարունակում ենք այսօրվա հաղորդումը։ Հիշեցնեմ, որ դուք նայում եք Connect Forever ծրագիրը, Educational Show, որը հիմնականում այս 4 կետերի մասին են, որոնք են հավատքը, ընտանիքը, առողջությունը եւ ֆինանսները։ Եվ այսօրվա իմ հյուրն է Արտավազդ Թևոսյանը, սիրելի եղբայր, որը Հայաստանից է այցելել մեզ եւ շարունակում ենք այսօրվա հարցազրույցը եւ շտապում եմ ներկայացնել մյուս հարցը։ Արտավազդ, ինչ ծառայություններով ես դու զբաղվում, այսինքն մարդիկ ինչ հարցերով կկարողանան քեզ դիմել եւ դու ինչ ուղղություն կամ օգնություն կարող ես ցուցաբերել իրենց։ Ծառայությունները բազում են եւ բազմազան, քանի որ ես ինքս ծառայում եմ եկեղեցում եւ եկեղեցին բնականաբար ունի շատ ծառայություններ, բայց մասնավորաբար իմ ծառայությունները, որոնք այս ընթացքում ես կատարում եմ, դա կարող եմ նշել, որ Աստվածաշնչյան դպրոցն է, որ ունենք եւ երամսյա կրթություն ենք ապահովում երիտասարդներին, որոնք սիրտ ունեն Աստծուն ծառայելու եւ ցանկություն ունեն ավելին իմանալ Աստծո խոսքի մասին։ Երեկամսյա կրթություն են ստանում եւ որից հետո անցնում են արդեն իրենց եկեղեցիներում ծառայության։ Հիմնական լինում է առաջնորդական եւ միսիոներական դասընթացներ։ Վերջին տարիներին Աստված խոսեց մեր սրտի հետ, որ մենք ծառայենք տարբեր ազգերին։ Եվ Տերը ցույց տվեց, որ որքան շատ ազգեր կան, որոնք որ չեն ճանաչում իրեն։ Եվ նրանք շատ հեռու չեն մեզանից։ Մեր շուրջն են, մենք կարող ենք նրանց տեսնել, շփվել նրանց հետ եւ շատ կարճ ճանապարհ անցնելով կարող ենք հասնել նրանց։ Եվ Տերը խոսեց, որ մենք պետք է հասնենք այդ ազգերին։ Եվ օգտվելով արդյունքից նաև ուզում եմ կոչ անել յուրաքանչյուր քրիստոնյայի, որ աղոթեն նմանատիպ ծառայության եւ ծառայողների համար, որովհետեւ դա բոլորիս ծառայությունն է՝ գնալ եւ ավետարանը քարոզել այն մարդկանց, որ դեռևս չեն լսել։ Տպագրական ծառայություններ ունենք, ավետարանչական բուկլետներ, եթե կան մարդիկ, որ կարիք ունեն, մենք կարող ենք սիրով տրամադրել նաև հատկապես այստեղ Միացյալ Նահանգներում, եթե հայկական եկեղեցիներ ուզում են ավետարանչական ծառայություններ կատարել, սիրով մենք կարող ենք անգամ Հայաստանից տպագրված ավետարանչական գրականություն ուղարկել եւ կարող եք այստեղ ավետարանել Տիրոջ խոսքը։ Եվ այդպես տարբեր ծառայություններ, այո։ Ավելի մանրամասնությունը, եթե ուզում են իմանան, ես անպայման Արտավազդի տվյալները կդնեմ համ մեր շոյում եւ մեր special հյուրերի շարքում կավելացնեմ իր բոլոր տվյալները, այնպես որ եթե հարցեր լինեն այս թեմաների շուրջ, անպայման կապնվեք Արտավազդի հետ եւ ինքը մեծ սիրով կօգնի ձեզ։ Սիրով կարող ենք ծառայել միասին եւ ծառայել ձեզ, այնպես որ ինչպեսի դռներ որ Աստված կբացի, պատրաստ ենք ներս մտնել այդ դռներից։ Շատ լավ։ Ուզում եմ միանգամից շտապելով անցնել մյուս հարցին, քանի որ ժամանակը քիչ է մնում։ Հարցը այսպեսին է. քեզ հետ կամ մեկին գիտես, որ քիչ առաջ խոսում էինք վախի մասին, որ այդպիսի ինչ օրինակ ես հիշում, որ մեկը վախի պատճառով միգուցե չէր ուզում ծառայել, բայց վերջապես իր մեջ ուժ գտավ եւ այդ բանը արեց եւ ինչեր որպես արդյունք դրա հետևանք եղավ։ Պատմությունները շատ են եւ օրինակները շատ։ Ես հիշում եմ մի երիտասարդի, որ շատ գեղեցիկ ձայն ուներ եւ շատ սիրուն էր երգում, բայց վախենում էր ինքը մարդկանց առջև երգելու, բեմից երգելու եւ շատ հաճախակի մենք քաջալերում էինք իրեն, որ շատ գեղեցիկ ես երգում եւ շատ սիրուն է եւ Աստված օրհնել է քեզ շնորհք է տվել, դու պետք է երգես։ Հայ էր ինքը։ Այո, հայ, մեր եկեղեցու երիտասարդներից էր։ Այո։ Եվ դժվարանում էր, ամաչում էր այդպես։ Եվ մեկ օր մենք գտնվում էինք ճամբարում, ամառային ճամբարում եւ որոշել էինք, որ ծառայողներս մեկս մյուսին պետք է անակնկալ անենք։
Եվ իր անակնկալը հենց դա էր մեզ ուղված, որ չսպասված պատահական ինքը որոշել է որ պետք է երգի, այո, ժողովրդի առջև։ Եվ այնպեսի գեղեցիկ մի երգ, այնպեսի գեղեցիկ ձայն, որ ուղղակի շատերը հուզվեցին։ Ես որ այդպես շատ արտասվելուց հեռու մարդ եմ, սկսեցի անգամ արտասվել եւ այսօր ինքը ծառայում է Աստծուն երգելով ոչ միայն հայերին, այլ նաեւ տարբեր ազգերին ու Աստված բարձրացրեց։ Եվ առհասարակ միշտ այդպես է, երբ որ ուզում ես հիվանդի համար աղոթք անել, վախ է գալի քո մեջ, հանկարծ աղոթեն եւ չբժշկվի, որովհետեւ գնում ես Աստծո խոսքը քարոզելու եւ մտածում ես արդյոք կընդունվեմ ես նրանց մոտ եւ արդյոք իմ ծառայությունը օգտակար կլինի, որովհետեւ մի ծառայություն սկսելուց առաջ նորից գալիս են վախերը։ Սիրելիներ, քաջալերում եմ որ հաղթահարեք այդ վախերը։ Եթե Աստված է առաջնորդում, ուրեմն Աստված ձեր հետ է եւ ամեն խնդիրներ ինքը կարող է վերցնել։ Պարզապես դու քո հավատքի քայլը արա, որտեվ ի վերջո արդարը հավատքով է ապրում եւ պետք է ոչ միայն խոսենք հավատքի մասին, այլ նաեւ ապրենք, այո, եւ հավատքով ծառայենք Տիրոջը։ Շատ լավ։ Որպես վերջնաբան, Արտավազ եղբայր, դու շատ երկիրներ ես գնացել քո ծառայությամբ, շատ մարդկանց հետ ես շփվում, ինչ քաջալերական խոսքեր կասես այսօրվա թե մեր երիտասարդներին, թե բոլոր այն տարիքը կապ չի, այն մարդկանց, որ իրոք իրենց սրտի մեջ կա մի բան եւ իրանք զգում են, որ Աստված տարբեր միջոցներով հասկացրել է իրանց, որ այս ծառայությունը կարող ես անել, ինչ մխիթարական խոսք ասես, որտեղից սկսեն, այդ քայլը որտեղից սկսեն եւ ինչպես հաղթահարեն։ Մայիս ջան, ես ինքս ինձ Աստծո արքայության մեջ փոքր մարդ եմ կարծում եւ իմ ծառայությունները շատ մեծ չեն, առավել եւս ես ինքս ունեմ շատ թերություններ եւ սխալներ, բայց կան հարցեր, որ ինձ համար կարեւոր է, կուզենամ բաժնեկցել նաեւ մեր ունկնդիրների հետ, որ ինձ համար իսկապես կարեւոր է։ Առաջինը նա է, որ ինչպես Տիրոջ խոսքն է ասում, չկա այդպիսի մարդ, որ չսխալվի։ Եվ Հովանու թուղթը գրված է, որ իրականում մարդիկ ունեն սխալներ եւ հատկապես այնտեղ նշում է մեղք բառը եւ վստահ մենք կարող ենք ունենալ դժվարություններ եւ խնդիրներ մեր կյանքում։ Իհարկե Աստված օգնի մեզ, որ մենք մեղքից հեռու մնանք եւ թերությունները մեր քիչ լինեն, բայց երբեմն ունենում ենք դժվարություններ, թերություններ, սխալներ։ Քաջալերում եմ, որ երբեք կանգ չառնեք ձեր թերությունները տեսնելով, ձեր խնդիրները տեսնելով եւ երբեմն անգամ, երբ որ սայթակում ենք, նայենք Աստծուն։ Նայենք Քրիստոսին, որ խաչի վրա գանվել է մեզ համար եւ իր սուրբ այրունը թափել է մեզ համար, որպեսզի ոչ թե միայն մեզ փրկի, այլ նաեւ շարունակաբար ների մեր մեղքերը եւ ի վերջո արժանացնի երկնքի արքայության։ Սիրելի քույրեր, եղբայրներ, քաջալերում եմ, որ կանգ չառնեք նայելով ձեր թերություններին, ձեր պակասություններին, ձեր խնդիրներին, այլ կարողանաք վստահ իմանալ այն պաշտոնը եւ ծառայությունը, այն տաղանդը, որ Աստված ձեզ տվել է, նա ինչ որ մեկ օր պահանջելու է ձեզանից։ Այսօր ծառայեք, որ վաղը կարողանաք հպարտությամբ կանգնեք Աստծո առջև եւ արժանանաք Աստծո այն գեղեցիկ խոսքերին, ապրես բարի եւ հավատարիմ ծառա, մտիր քո Տիրոջ ուրախության մեջ։ Նաեւ կուզենամ քաջալերել մեր սիրելիներին, որ վստահ լինեք, որ Աստված ունի ծառայություն ձեր բոլորի համար, որտեվ Աստծո արքայության մեջ պարապ մարդ չկա եւ չի կարող լինել։ Եվ իմանալով ձեր կոչումը շատ են, բայց ծառայողները քիչ։ Այո, իմանալով ձեր կոչումն ու ծառայությունը անպայման ծառայեք։ Իմ անձնական համոզմունքը սա է, որ Աստված տարբեր կերպերով փորձում է այն մարդուն, որ խուսափում է ծառայությունից, տարբեր կերպերով փորձում է, որ իրեն նորից էլի կանչի, նորից էլի օգնի, որ այդ մարդը մտնի այդ ծառայության մեջ, այդ գործի մեջ եւ սկսի ծառայել Տիրոջը։ Բայց կարծում եմ, որ եթե մարդը հաճախակի մերժում է Աստծուն, ի վերջո Աստված կդադարի։ Նրա փրկության համար Աստված այո, ջանք կանի, որ անպայման փրկի այդ մարդուն, բայց այդ կոչում, այդ ծառայությունը կհանձնվի մեկ ուրիշին։ Ինչպես որ Սուրբ Գրքում մենք տեսնում ենք Իսրայելն էր ընտրված ազգը եւ ժողովուրդը, եւ Տեր Հիսուսը գալով ասեց. եթե պտուղ չտաք, ձեզանից կառնվի Աստծո արքայությունը եւ կտրվի ուրիշ ազգերին, որոնք ժամանակին պտուղ տալ գիտեն։ Եվ այդպես է տեղի ունեցավ։
Իսրայելից վերցվեց Աստծո ժողովուրդ լինելու կոչումը, Աստծո արքայությունը, եթե կարող ենք այդպես ասել, եւ տրվեց մեզ բոլորիս հեթանոսներից, որ կարողանանք մենք պտուղներ բերենք Աստծո համար։ Սերներ, ունեք կանչվածություն։ Քաջալերում եմ ձեզ, որ կանգ չառնեք, որտեղ դա ձերն է եւ դուք պետք է անեք։ Լավ, վատ նշանակություն չունի։ Պարզապես մտեք ծառայության մեջ եւ սկսեք ծառայել Տիրոջը, հատկապես ավետարանչական գործի մեջ, ավետարանը քարոզելու ծառայության եւ գործի մեջ ծառայեք եւ թող Աստված օգնի ձեզ այդ բոլոր գործերի մեջ։ Ամեն։ Նորից եւս մեկ անգամ ուզում եմ քեզ շնորհակալություն հայտնել։ Իրոք շատ լավ հարցազրույց ունեցանք եւ ես հավատում եմ ապագայում նորից մենք առիթ կունենանք ավելի տարբեր ուրիշ թեմաների մասին իրար հետ բաժնեկցենք, այնպես որ շնորհակալություն քեզ մասնակցելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար, հուսով եմ, որ կնպաստի շատ քրիստոնյաների հոգևոր աճման համար։ Ամեն, շատ լավ։ Սիրելի բարեկամներ, հետևեցեք մեր բոլոր ծրագրերին, այցելելով մեր վեբսայթը connectforever.org եւ մաղթում եմ ձեզ խաղաղությամբ մնացեք եւ Աստված բոլորիդ հետ ստեղծի։